Հայաստանում ևս ընտրական մի փուլ ավարտվեց, որը նոր կառավարություն է ձևավորվում, բայց կրկնելով ինը, եւ Եվրամիությունը հայտարարություններ տարածել ընտրությունների մասին խորհրդարանական, նշելով, որ տեղ են գտել ընտրակաշառքի, ինչպես նաեւ մարմնաճնշումների վրա դեպքեր, թարգմանեք շարունակեք։ Bah, vous n'êtes pas sans savoir, monsieur l'ambassadeur, que l'Arménie aussi a traversé une période électorale ici, et compte tenu justement de l'appréciation des experts et des observateurs qui étaient ici présents, donc il a été remarqué que lors de ces élections, il y a eu beaucoup de cas de pot de vin et puis de cas de pression sur les électeurs. Qu'en pensez-vous après ces élections? Est-ce que la situation post-électorale en Arménie est telle que la France est prête pour opter pour l'approfondissement des relations entre l'Arménie, compte tenu justement la qualité des élections qui se sont déroulées ici en Arménie? Parce qu'on a quand même des élections, mais sans pour autant... Tout à fait. Merci pour votre question. Alors, d'abord, effectivement, je crois que... Commencer par une chose, c'est le premier point. Ces élections ont eu un grand mérite, c'est qu'elles se sont déroulées dans un climat paisible, il n'y a pas eu de violence, et elles n'ont pratiquement pas été contestées par l'opposition qui se sont pliés au résultat. Մի բան երևի թե ասեմ եւ առաջին հերթին պետք է նշեմ հետեւյալը, որ բոլորին վերջերս Հայաստանում կայացած այս ընտրությունները անցան անհամեմատ ավելի խաղաղ հանդարտ ուրեմն պայմաններում ամեն դեպքում անգամ ընդդիմությունը չվիճարկեց Հայաստանում տեղի ունեցած ընտրությունները, արդյունքները. Alors, cela étant dit, ce que vous dites, les défauts que vous mentionnez ont été, comme vous le savez, parfaitement identifiés par les observateurs électoraux et on les retrouve dans les différents rapports. Le rapport définitif n'est pas encore sorti pour le dire, mais enfin, dans les rapports intermédiaires qu'on a eus, on retrouve tous ces éléments, c'est-à-dire achat de vote, pression, abus de certaines ressources administratives. Ընդունում եմ, այդուհանդերձ պետք է ամեն դեպքում ասեմ հետևյալը, որ ձեր իսկ նշած այդ թերությունները չեն անտեսվել, անմասն չեն մնացել, նրանք նշվել են, ճիշտ է, միջազգային դիտորդական առաքելության վերջնական զեկուցագիրը դեռևս չկա, բայց դրան նախորդող միջանկյալ զեկույցների մեջ նշվել են ձեր կողմից նշված ընտրարշավի ժամանակ եւ բուն ընտրությունների ներողություն ժամանակ տեղի ունեցած այդ թերությունները, լինի դա ընտրակաշառք, լինի դա ճնշում ընտրողների վրա եղել են, գրանցվել են, դրանք այսպես անհայտ չեն մնացել. Mais ce que je regrette beaucoup, et en particulier, c'est le phénomène de l'achat de vote. Parce que je trouve que bon, on ne va pas s'apesantir maintenant là-dessus, il faut regarder plus l'avenir que le passé. Mais je voudrais dire deux mots quand même sur cette question de l'achat de vote, parce que c'est négatif des deux côtés, à la fois pour celui qui paye et pour celui qui reçoit l'argent. Ես իհարկե ցավում եմ, որ ընտրակաշառքը մանավանդ շատ եմ ցավում, ափսոսում եմ, որ տեղի ունեցել ընտրակաշառք, եւ այդ ընտրակաշառքների երևույթը, ասեմ, եւ ափսոսում եմ երկու պատճառով, որովհետեւ քվեների այդ գնման իրողությունը երկու բացասական հետևանք ունի. Մեկ ուրեմն տվողի համար է այն բացասական անդրադառնում կաշառք. Մյուսը նաև կաշառք վերցնողի, ինչու, որովհետև երևի թե պետք է ամեն դեպքում նայել դեպի ապագան, պետք է մտածել հետագա ապագայի մասին, այդպիսի դեպքերում. Mais celui qui achète, celui qui reçoit de l'argent pour voter pour tel ou tel,
finalement, n'est pas attaché à son opinion politique. Et c'est ça qui est dommage. C'est que le citoyen n'ait pas des convictions politiques plus fortes. Գիտեք ինչ, ափսոսում եմ, ցավալին այն է, որ այն մարդը, ով վերցնում է այդ ընտրակաշարքը, ինչ ասեմ, չունի քաղաքական հստակ պատկերացում այդ պահի դրությամբ, ուղղվածություն, չունի, նա ընդամենը առնում է այդ վաճառում է իր ձայնը։ Et que celui qui est prêt à payer pour être élu, lui, ne respecte pas finalement la fonction qu'il va avoir parce que il dévalorise, il discrédite la fonction de l'élu qui est à la base du système démocratique. Եվ մյուս կողմից այն անձը, ով գնում է այդ ձայնը, նայել, ուրեմն ինքը առաջին հերթին հարգանք չի տածում հենց այդ իր որպես նախատեսվող ուրեմն գործառույթի հարգանքի նկատմամբ այսպես կոչված ապագա դեպուտատի ուրեմն ստատուս ասեմ, կարգավիճակ ասեմ, գործառույթների նկատմամբ էլ ինքը անձամբ այդ գնողը հարգանք բավականաչափ չի տածում։ Or, la conviction du citoyen et la dignité de l'élu sont les bases de la démocratie. Իսկ այս պարագայում քաղաքացու ուրեմն համոզմունքը եւ ուրեմն պատգամավորի կամ երեսփոխանի հստակ դիրքորոշումով է պայմանավորված ժողովրդավարության հիմքը։ Et j'ai envie de vous citer une phrase qui me vient à l'esprit de Nietzsche, le philosophe allemand, qui disait à la fin du 19e siècle, ce qui s'achète n'a que peu de valeur. Հիմա դուք ասեցիք, այս հիմա կմեջբերեմ Նիցշեի ուրեմն մի ուրեմն թևավոր խոսք, այն ինչ գնվում է, այդքան էլ շատ մեծ արժեք չունի։